ասում ա, եթե ուզում ես տրամադրությունդ լավ լինի, դի լավ էներգիա ստանաս, չէ՞։ Եթե լավ էներգիա ստանաս, ի՞նչ ա պետք լավ էներգիա ստանալու համար։ Այդքան էլ շատ բաներ պետք չի, բայց մի քանի բան պետք է։ Օրինակ, գոնե շաբաթը մի անգամ պետք է սոված մարդ մնա, այսինքն голодовка։ Называется это голодовка։ Ես վստահ եմ, երևի մարդկության 80%-ը, 70-ից 80%-ը իր կյանքի մեջը голодовка չի էլ արել։ Ես էլ այն ժամանակներն ես չի ես արել։ Ես հիմա եմ, վերջի ժամանակներն եմ սկսել голодовка անել եւ այլն, եւ այլն։ Մարդը մենակ հաց չի ուտում, շաբաթը մի օր, ցելի 24 ժամ հաց չի ուտում։ Իսկ իմ մոտ շաբաթը մի անգամ ես ոչ ջուր եմ խմում, ոչ էլ հաց եմ ուտում։ Ունես որ դա յուրաքանչյուր մարդու անհրաժեշտ է, մի խոսքով կարելի է մտածել։